Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք հալյուրի ամփոփիչ թողարկումը գլխավոր թեմաների մասին նախամառոտ։ Վարչապետի հանձնարարականները պատշաճ չեն կատարել։ Փաշինյանի գիշերային հրամաններով աշխատանքից ազատվել են կառավարության 4 աշխատակից։ Հայաստանում սահմանադրական կարգը տապալվել է 3 անգամ։ Ազգային համաձայնություն կուսակցության նախագահը 6 էջանոց նյութեր է ներկայացրել գլխավոր դատախազություն։ Հայաստանի վարչապետը ցուցմունք է տվել դատարանում։ Նիկոլ Փաշինյանը մանախ մականունով հայտնի Արթուր Այվազյանի գործով վկա է։ Հանրային ռադիոն լսել են նոր տնօրենի անունն ու շոկի մեջ է։ Գարեգին Խումարյանը դրսից է, ոչ թե ռադիոյի ներսից։ Ապրիլի 1-ից ավտոգազի թանկացում է նկատվում, կառավարության որոշման հետևանք թե բիզնես կամայականություն։ Ավելի շատ հարկ է հավաքվել ոչ թե տնտեսության զարգացումից, այլ ստվերի դեմ պայքարի արդյունքում։ ՊԵԿ-ը շտապել է վարչապետին տվյալներ փոխանցելիս։ Արցախի հանրապետության պաշտպանության կոմիտեն կոչ է անում Հայաստանին ճանաչել Արցախի անկախությունն ու դիմել միջազգային դատարան Ղարաբաղյան հարցի իրավական կողմը։ 20 տարվա իշխանության վերջը Ալժիրում շնորհավորում են միմյանց, 82-ամյա նախագահը հրաժարական տվեց։ Եվ այսպես գիշերվանից հայտնի դարձած պաշտոնական տեղեկությունը իրար խառնեց օրվա լրահոսը։ Վարչապետ Փաշինյանի որոշմամբ մեկ օրում պաշտոնից ազատվել են աշխատակազմի 3 պաշտոնյա, ովքեր են նրանք ու որոնք են պաշտոնանկության հնարավոր պատճառները, ռեպորտաժում։ Առավոտը բարի չէր կառավարության 4 աշխատակցի համար։ Գիշերը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրամանով աշխատանքից ազատվել են կադրերի և անձնակազմի կառավարման վարչության պետ Մարգարիտ Ազարյանը, որը Արթուր Վանեցյանի մայրն է, արարողակարգի պատասխանատու Ալեքսանդր Մխիթարյանը, տեսչական մարմինների աշխատանքների համակարգման գրասենյակի ղեկավար Հայկ Այվազյանը և աշխատակազմի ղեկավարի առաջին տեղակալ Արթուր Սարգսյանը։ Պատճառը այն է, որ վարչապետի հանձնարարությունը պատշաճ կերպով չի կատարվել։ Այնինչ հայտարարության մեջ ասված է, որ Մարգարիտ Ազարյանն աշխատանքից ազատվել է քաղցարայությունների մասին օրենքի 37-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, այն է սեփական դիմումի հիման վրա, բայց սա միակ տարակարծությունը չէ։ Փաստինֆոյին տված հարցազրույցում Հայկ Այվազյանը նշել էր, որ նույնիսկ տեղյակ չէ իրեն աշխատանքից հեռացնելու պատճառներից։ Մամուլում տեղեկություններ են շրջանառվում, որ Այվազյանը հեռացվել է աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանի հետ ունեցած խնդիրների պատճառով։ Եթե կոնֆլիկտ եղել է, ապա այն գործնականի հետ կապ չի ունեցել։ Ես այդ թեմայով չեմ ուզում խոսել։ Ինքը լուրերը տարածել է, ինքն էլ թող մեկնաբանի։ Էդուարդ Աղաջանյանը համառորեն հեռախոսին չի պատասխանում, որն ի դեպ նորություն չէ։ Լուրեր էին պատտվում նաև, որ արարողակարգի ղեկավարն աշխատանքից ազատվել է այն պատճառով, որ ըստ որոշ տեղեկությունների Աննա Հակոբյանն ու Մեհրիբան Ալիևան ԱՄՆ-ն են մեկնել նույն ինքնաթիռով։ Աննա Հակոբյանի մամուլի խոստակը հերքել էր այս լուրը, ասելով, որ Աննա Հակոբյանը ԱՄՆ-ը Փարիզով չի մեկնել, ավելի ուշ հրապարակվեց հերքման խմբագրված ավելի կոնկրետ տարբերակը։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ ապատեղեկատվություն մի տարածեք։ Արդեն մի քանի լրատվամիջոցների հերքել եմ, տեղեկացնում եմ նաև այս հարթակում։ Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Աննա Հակոբյանը Ադրբեջանի նախագահի տիկին Մեհրիբան Ալիևայի հետ հանդիպում չի ունեցել։ Ավելին, Աննա Հակոբյանը այսօրերին Փարիզում չի եղել, իսկ ԱՄՆ այցին մեկնել է Մոսկվայով։ Իսկ կան արդյոք խմորումներ հենց իշխող կուսակցության ներսում։ Այս հարցին ազգային ժողովի իշխանական թևի պատգամավորներից խոսեց միայն Սոֆիա Հովսեփյանը, անդիմադիրներն էլ խուսափեցին պատասխանել։ Աշխատանքում միգուցե համատեղության խնդիր կա, եւ եթե համատեղությունը չի իրացվում եւ աշխատանքի արդյունավետությունը դրանից իջնում է, այստեղ արդեն պետք է կադրային փոփոխություններ լինի։ Ես չեմ խորացել, թե պատճառը ինչ է։ Երբ փորձեցինք այս հարցի շուրջ զրուցել նաև ԱԺ-ի փոխոսնակ Լենա Նազարյանի հետ, նա վրդովվեց, ասելով, որ իմ քայլականների մեջ որևէ խմորում չկա, բոլորն իրենց աշխատանքն են անում, իզուր թեմա մի սարքեք։ Աղվան Ասյան, Միլենա Պողոսյան, Հալյուր։ Հաստատ իզուր թեմա չէ իշխանական պատգամավորի ու ՊԵԿ նախագահի հակամարտությունը, իմ քայլից Սոֆիա Հովսեփյանը շարունակում է պնդել ՊԵԿ ու Մանանյանը ծանոթներին է տեղավորում։ ՊԵԿ նախագահի պատասխանը հենց հիմա։ Այո, նաև ուրսեցին է։ ՊԵԿ նախագահը չի հերքում Շիրակի մարզում օպերի Արմեն անունով հայտնի ՊԵԿ աշխատակցին ճանաչում է 30 տարի, ինքն է գործ առաջարկել նրան, բայց չի հարցրել, թե որտեղից կուտակած հարստությունը։ Մարդուն, որին ճանաչում ես եւ որին վստահում ես աշխատանք ես առաջարկում, առաջի գործը նա չի, որ իրենից պահանջես, որ ինքը մի հատ եկամուտների հայտարարագիր ներկայացնի քեզ։
որովհետև դու նայում ես այն անցած ճանապարհը։ Օպերի Արմենի անցած ճանապարից բացահայտումներ արեց իմ քայլից պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը, ով եղել է նախկին հարկայինում աշխատող եւ ունի աշխատանքի ընթացքում ձեռք է բերել մեծ բիզնեսներ, եւ այդ բիզնեսների ժամանակ բացարձակ իրեն ճանաչել են եւ ճանաչում են որպես հարկերից խուսափող հարկայինի աշխատող։ Այն ինչ որ կան ծագումնաբանական առումով ինձ այսօր չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է, թե պետական պաշտոնը ստանձնելուց հետո իմ առաջարկով ինչպիսի բեռ եմ դրել այդ անձի վրա եւ այդ բեռը ինքը կարողանում է տանի առաջ, թե չէ։ Պարոն Անոնյանին տեղեկացնելու, որ եթե վստահելի անձի է նշանակել օպերի պետ, ապա բացարձակ վստահելի չի։ Պատգամավորին պետք պատասխանները կարծես չեն գոհացնում։ Նա վճռական է տրամադրված։ Պատրաստ չեմ ես իրենց հետ ձնագնդի խաղալու, ինձ համար կա խնդիր եւ պետք է լինի լուծում։ Պողոսյանին զարմացրել է նաեւ այն, որ երկրում իրավիճակ է փոխվել, իսկ ծանոթ բարեկամներին գործի ընդունելու հներին վերագրվող պրակտիկան Նոր Հայաստանում էլ մեծ պահանջարկ ունի։ Պատգամավորին բողոքներ ուղարկած քաղաքացիները հայտնում են, որ Օպերի Արմենն էլ իր ծանոթ բարեկամներին է գործի ընդունում։ Եվ այս մարտը այսօր 2019 թվականին նորից Շիրակի մարզում օպերի պետ է նշանակվել։ Տարոն Կոխլիկյան, Աղվան Հովսեփյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Ջուլիետա Մարկարյան, Հայլուր։ Ազգային համաձայնություն կուսակցության ղեկավար Արամ Հարությունյանը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազություն։ Դրանց ումս Հարությունյանի 96-ի նախագահական ընտրությունների արդյունքները կեղծելու, սահմանադրական կարգի տապալման և իր նկատմամբ բռնություն կիրառելու մասին փաստեր են։ Ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը, որը 96-ին նախագահական ընտրությունների ժամանակ սատարում էր ժողովրդի թեկնածու հայտարարված Վազգեն Մանուկյանին, 6-էջանոց նյութերով գլխավոր դատախազություն է եկել։ Նա հաղորդում է ներկայացնում 96-ի նախագահական ընտրությունները կեղծելու, սահմանադրական կարգը տապալելու և իր նկատմամբ բռնություն կիրառելու մասին։ Հայաստանում 3 անգամ է եղել սահմանադրական կարգի տապալման փորձ։ Առաջին անգամ դա եղել է ընդվորում 3 անգամից 2 անգամը հաջողվել է, նկատի ունեմ 96 թվականին հաջողվել է, իհարկե 98 թվականին վերականգնվել է, երբ որ ասենք Լևոն Տեր-Պետրոսյան հրաժարական տվեց և գնացին արտահերտ ընտրությունների։ Հաջորդ հեղաշրջման, ավելի տապալման փորձը եղել է 2008 թվականին, ընդվորում ինչպես տեսնում ենք 2 անգամ էլ Լևոն Տեր-Պետրոսյանը գործի մեջ է, և 3-րդ անգամ դա եղել է 2018-ի մայիսի 8-ին։ 96-ին նախագահի թեկնածու Վազգեն Մանուկյանը Շիրխանյանի նամակը թեև չի կարդացել, բայց բովանդակությանը համամիտ չէ։ Առավոտ կայքի խմբագիր Աննա Իսրայելյանի հետ զրույցում Մանուկյանը տարակուսանք է հայտնել, թե ինչու հենց հիմա և հենց 98-ի ընտրությունների մասին է գրել Շիրխանյանը, իսկ գլխավոր դատախազությունը արդեն սկսել է ստուգել հայտնի նամակում տեղ գտած 98-ի ընտրությունների խախտումների մասին տեղեկության հիմքերը։ Ինչու բոլոր ընտրություններից վերցվեց հենց 98 թիվը։ Այսինքն, գիտեք ինչ, տպավորությունը ստեղծում, որ ամեն ինչ արվում է, այսինքն ոչ թե ընտրությունների հարցը ստեղ լուծվում, այլ Ռոբերտ Քոչարյանի հարցը լուծվում, այսպես տպավորություն է ստեղծում, դա գեղեցիկ խաղ չի։ Ավելի վաղ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին լրագրողները հարցրել էին, ինչու Շիրխանյանի նամակին իրավական գնահատականի արժանացնելու հիմքեր տեսնում է, իսկ Վազգեն Մանուկյանի հայտարարությունները 96-ի նախագահական ընտրությունները կեղծելու վերաբերյալ չի տեսնում։ Մեր համար պետք է ստեղծվի հիմքեր որոշակիությամբ պայմանավորված իրավական գործընթաց իրականացնելու, որտեղ դա տեսել ենք մեզ հասանելի աղբյուրներում իրականացրել են։ Արամ Հարությունյանի գլխավոր դատախազություն հաղորդումը ընդունվեց, հույս ունի իրավական հիմքեր այնուամենայնիվ դատախազությունում կգտնեն 96-ի ընտրությունների վերաբերյալ։ Հայկ Նավասարդյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Իմանալու համար արդյոք 96-ի ընտրություններում խախտումների վերաբերյալ հնչող հայտարարությունների առնչությամբ ՀԿՑ-ն քայլեր ձեռնարկել է թե ոչ, Հայլուրը հարցում է ուղարկել հատուկ քնչական ծառայությունն, այնտեղից մեզ պատասխանել են, որ ապագայում ձեռնարկվելի քայլերի մասին իրազեկելու պարտականություն ՀԿՑ-ի վրա օրենքով դրված չէ։
Նիկոլ Փաշինյանը այսօր Շենգավիթի դատարանը գնացել, որպես վկա 2017-ի խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի ժամանակ տեղի ունեցած մի դեպքով։ Մաննախ մականունով հայտնի Արթուր Այվազյանի և Ելք Դաշինքի համակիր Հայկ Սարգսյանի միջև 2017-ի մարտի 31-ին տեղի ունեցած միջադեպից հետո Այվազյանին մեղադրանք է առաջադրվել բռնություն գործադրելու ու հասարակական կարգը խախտելու համար։ Ինչու որոշեցիք ներկայանալ պրակտիկա վարչապետ։ Դա ես եմ որոշում։ Դա կարող եք պնդել ձեր նախաքննության ցուցմունքները։ Ես կարծում եմ, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի, երբ որ ծանոթումը քննի չի կամ դատարանի կողմից, պետք է ներկայանա։ Փաշինյան մարտի 1-ի գործի շրջանակում դուք հարցը քննվել եք։ Այո, այդ թվում ես դատարանում։ Ռոբերտ Քոչարյանի կալանքը ոչ իրավաչափ է, նա կալանավորված է խտրականորեն պայմանավորված իշխանությունների քաղաքական նկատառումներով։ Նյուզ.am-ի հարցին ի պատասխան ասել է բրիտանացի իրավաբան Ռոբերտ Քոչարյանի փաստաբան Էդվարդ Ֆիցջերալդը։ Նա աննախադեպ է համարել Քոչարյանի նկատմամբ հետապնդումները, որոնք ըստ բրիտանացի իրավաբանի քաղաքական դրդապատճառներ ունեն։ Պարոն Քոչարյանին միանշանակ պետք է դիտարկել որպես քաղբանտարկյալ, քանի որ վերջինիս կալանքը իրականացվել է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի մի շարք խախտումներով։ Կալանքն իրականացվել է քաղաքական նկատառումներով, հստակ քաղաքական օրակարգի շրջանակում։ Ավելին, Քոչարյանն այժմ կալանավորված է խտրականորեն։ Վերջինիս կալանքը ոչ իրավաչափ է և կապված է իշխանությունների քաղաքական նկատառումների հետ։ Մամուլը այսօր գրեց, թե Ռոբերտ Քոչարյանի կալանքի պայմանները թեթևացրել են, նրա թոշակային քարտի հաշվեհամարի վրա դրված կալանքը հանվել է, տրամադրել են համակարգիչ, հարազատների հետ հանդիպումներն ու հեռախոսազրույցները մասամբ թույլատրել են։ Հայլուրին երկրորդ նախագահի փաստաբանական խմբից հայտնեցին, որ Ռոբերտ Քոչարյանին թույլատրել են փոխանցել ընդամենը iPad, համացանցի և կապի այլ միջոցների անհասանելիությամբ։ Այսօր Քոչարյանի մոտ է ցանկացել գնալ նաև 2.5 տարեկան թոռնիկը, բայց նրան թույլ չեն տվել։ Շարունակենք, արդյոք նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանին առաջարկել են կրկին այդ պաշտոնը զբաղեցնել, որքան էլ լրագրողները համարել են, Կոստանյանը հստակ պատասխան չի տվել, բայց ասել է, ինքը ճիշտ չի համարում նմանատիպ քննարկումները, քանի գործող դատախազի ժամկետը չի սպառվել։ Հին Հայաստանի գլխավոր, նաև զինվորական դատախազ Գևոր Կոստանյանը հնարավոր է Նոր Հայաստանում էլ գլխավոր դատախազ լինի։ Մամուլը մի քանի շաբաթ է սա է պնդում։ Ես չեմ պատասխանում, անցեք մյուս հարցերին, լսում եմ։ Կոստանյանը մի քանի րոպե նույն հարցը տարբեր կողմերից շրջանցեց։ Լրագրողները համառում էին, չէ՞ որ քնչական կոմիտեի նախագահը հենց նրան է հրավիրել համահեղինակելու քննիչների համար նոր ուղեցույցը կալանքի հիմքերի մասին։ Անկախ որևէ կարգավիճակից, մեզից յուրաքանչյուրը պարտավոր է իր երկրի համար իր ներածի չափով ձեռնարկել այնպիսի միջոցներ, որոնք կհանգեստի երկրի բարօրությանը։ Երկրի բարօրությանը ծառայելու մասին Գևոր Կոստանյանը կարճարցազրույցում 4 անգամ նշեց, հեռացնելով պաշտոնի առաջարկի մասին հարցը։ Գրեն այսպես, հետո կգրեն այնպես, հետո կհերքեն, դա իրենց խնդիրն է։ 8-րդ րոպեին ամեն դեպքում բուն հարցին անցավ, չհերքեց, չհաստատեց։ Գլխավոր դատախազը պաշտոնավարում է ներկայիս և ինքը, չգիտեմ, իր ժամկետը անգամ երբ ավարտվում, և ես այդ թեմայով քննարկել անգամ ոչ կորեկտ եմ համարում։ 2013-ին Կոստանյանը նշանակվեց զինդատախազ, խոստացավ բացահայտել օրինակ մարտի 1-ը, հետո նրան հարցնում էին, ինչու չի արձակվել Ռոբերտ Քոչարյանին։ Եթե նախագահ Ռոբերտ Քոչարյանը այդ ձայնագրությամբ տեսել է ինչ որ տեսնում եմ ես այդ նույն ձայնագրությունից, կանչենք, հարցաքննենք, որ ինչ ասի։ Հիմա Կոստանյանի մոտեցումը փոխվել է, չի բացառում, որ հարցաքննելու հիմք կա։ Անձին հարցաքննելը ինքնանպատակ չի, եթե կան հիմքեր, պետք է հարցաքննես ցանկացածին անկախ իր կարգավիճակից։ Հիմա ես չգիտեմ, ես գործի նյութերին ծանոթ չեմ, ես չգիտեմ այդ անհրաժեշտությունը ինչով է պայմանավորված։ Կստանա նորից հինաթորը, թե ոչ, դեռ պարզ չէ։ Հիմա միայն ասում է, որ չի կարոտում պաշտոնը, ճակատագրեր որոշելը կարոտելու բան չէ։ Իր խոսքով ստեղծագործական մասնագիտական գործունեություն է ծավալում։ Ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Իհարկե, ի բարօրություն Հայաստանի։ Լարա Արաքելյան, Արման Թովմասյան, Հայլուր։ Շարունակենք թողարկումը, թեև ապրիլի 1-ից լցակայաններում գազը պետք է խորանարդ մետրի փոխարեն վաճառվեր կիլոգրամով, բայց պարզվում է կառավարության որոշումը չի գործում։ Բարորդները ահազանգում են, որ այս փոփոխության անվան տակ որոշ լցակայաններ կամայականորեն գազը թանկացրել են։
Կառավարության որոշմամբ ապրիլի 1-ից ավտոգազը պետք է հաշվարկվեր ոչ թե խորանարդ մետրով, այլ կիլոգրամով։ Որոշումը ուժի մեջ չի մտել, բայց վարորդները ապրիլի 1-ից ցանկացումներ արդեն նկատել են։ Ֆինանսների նախարարության մեր գործընկերները հավաստիացնում էին, որ այդպիսի հաշվարկներ արել, մենք էլ ենք արել որոշակի հաշվարկներ։ Մեր կարծիքով չափի միավորը խորանարդ մետրի փոխելու արդյունքում գազի գինը չպետք է թանկանար։ Կարծում եմ, որ այդտեղ երկու բան կարա լինի։ Մենք սխալ էինք դատողություն արել, և երկրորդը անբարեխիղճ մրցակցության էլեմենտներ կա։ Երկուսն էլ պետք է նայել։ 1.6 բալոն, լրիվ դատարկ, ճնշումն 250 գինը 200 դրամ, կազմես մոտ 4,900 դրամ։ Նման գումար դեռ երբեք չէր բռնել։ Մասիսի գերեզմանների մոտի գազալցակայան։ 1.8 բալոն համարյա դատարկ, առաջ 5,000-ի կարգի էր բռնում, ասի թանկացավ, ասին չէ, շատ ալցվում։ Թանկացումների մասին գրեց Երևանի ավականու անդամ Դավիթ Խաժակյանը, հորդորեց ստուգել գազալցակայանների մուտքային հաշիվները, շատ բան կպարզվի։ Խնդիրը պետք է փնտրել ոչ թե գազալցակայանի ներսում, այլ վերջինիս ընդհանուր սպառումը ցույց տվող չափիչ սարքում, որը, եթե չեմ սխալվում, տեղադրում կամ տրամադրում է Գազպրոմը։ Քաղաքացիների բողոքներին ու դժգոհություններին պատասխանեց շուկայի վերահսկողության տեսչական մարմինը, բարեխիղճ եղեք սպառողների հանդեպ։ Տեսչական մարմինը ԱԳԼՉԿ-ը բոլոր տնտեսվարողներին և աշխատակիցներին հորդորում է խստագույնս հետևել լցակայաններում վաճառվող գազի չափաբաժնին և զերծ մնալ խախտումներից, խուսափել թերլիցքավորումից և գազի ճնշման սահմանված չափի գերազանցումից։ Տեսչական մարմինը ասում է, այս օրերի շատ հագեցած գրաֆիկ ունեն թանկացումների ու ավտոգազալցակայանների վերահսկողության հարցերին, այլ պաշտոնական պատասխան տալ չեն կարող։ Օքսանա Հայրապետյան, Հայլուր։ Պետք աշխատակիցները պարգևատրվել են և շարունակելու են պարգևատրվել սկանդալային բացահայտումներից հետո անգամ չի խուսափել, ասել պետնախագահ Դավիթ Անանյանը։ Խոսելով հավաքած հարկերի մասին, Անանյանը նշել է, որ ավելի շատ հարկ է հավաքվել ոչ թե տնտեսության զարգացման, այլ ստվերի դեմ պայքարի արդյունքում։ Պետական եկամուտների կոմիտեն շտապել է ու վարչապետին վստահեցրել, որ 2019-ին 40 միլիարդ դրամ ավելի հարկեր կհավաքեն։ Ասել են, որպեսզի կառավարությունը կարողանա աշխատավարձերի բարձրացման և այլ ծրագրերի մասին խոստումներ տալ։ 2019-ի առաջին եռամսյակում արդեն 11.4 միլիարդ դրամ ավելի հարկ են հավաքել։ Բնականաբար դա ոչ թե օդից այդ պահին այդպիսի ցանկություն կար հնչեցվեց, այլ դա եղել է տաժանակին աշխատանքի արդյունքում այդ ցուցանիշը վարչապետին մատուցելու պրոցես։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանը ՊԵԿ-ի պաշտոնական կայքում հասցրել է ուսումնասիրել առաջին երկու ամսվա հարկերը։ 2018-ին ավելի քիչ է եղել ծավալը, բայց տնտեսագետը պարզել է, որ 2018-ին էլ 17-ի համեմատ է աճ եղել։ Նա բացատրում է նաև այս տարի ավելի շատ հարկեր հավաքելու հանգամանքը։ 2019 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ մի շարք ապրանքների մասով ակցիզային հարկերի դրույքաչափերի բարձրացում, դրանք են ծխախոտը, ալկոհոլային խմիչքները և այլն, որը լրացիչ պետական մուտքեր ապահովեց։ Ավելի շատ հարկեր են հավաքել ստվերի դեմ պայքարի, ոչ թե տնտեսության զարգացման արդյունքում։ Պետնախագահն ասում է, իրենք էլ պետք է աջակցեն տնտեսության աշխուժացմանը։ Եթե տնտեսական աճը մեզ օգնի, մենք շատ ուրախանանք, բայց հաջորդ տարիներին մենք ակնկալում ենք, որ տնտեսական աճը պետք է լինի դոմինանտը, ոչ թե ստվերի բացահայտումը։ Հարկային տնտեսական քաղաքականությունը շատ հատվածային է։ Տնտեսագետի խոսքով հարկային մտքեր կլինեն նաև ստվերի կրճատման արդյունքում, բայց տնտեսության ակտիվություն չկա, փաստում է 2018-ի սկզբին ավելի լավ էր, քան այսօր։ Հիշեցնում է, վարչապետն էլ հայտարարեց առևտրի ոլորտում աճի մասին, բայց նա կրկին տարբերություն է տեսնում։ Քիչ ՀԴՄ կտրոններ տպագրելով նախորդ տարի ավելի մեծ առևտրի ծավալներ է գրանցվել։ Սա պետք է փաստենք, որ հասկանանք, որ տնտեսությունը կամ առևտուրը գնահատելիս կամ ստվերը գնահատելիս ՀԴՄ կդրոններով չպետք է շարժվենք, այլ կոնկրետ փաստացի վիճակագրական տվյալներով։ Այս տարի հունվար-փետրվարին 12.3 միլիոն ՀԴՄ ավելի է տրամադրել։ Դավիթ Անանյանը վստահեցնում է, այդ միտումը պահպանվելու է նաև հաջորդ ամիսներին։ Կարնե Մանգասարյան, Ջուլետա Մարկարյան, Հայլուր։ Պետնախագահին այսօր զարմացրել է նախկին պատգամավոր ՍԱՍ-ի սեփականատեր Արտակ Սարգսյանի օլիգարխ լինելու մասին լրագրողի դիտարկումը։ Լրագրողը փորձել է պարզել, ճիշտ է մամուլի այն հրապարակումը, թե նախկին օլիգարխները, այդ թվում նաև Սամվել Ալեքսանյանը, ՀԴՄ տվող առաջամարտիկներից են։ Եկեք դուք նախկին օլիգարխների ցանկը տվեք, ես ասեմ, ով ինչ վարկագիծա դրսևորել։
Արտակ Սարգսյանը նախկին օլիգարխ է ձեր կարծիքով։ Լավ։ Իրենց գործունեությունը, իրենց գործունեությունը ինչպես նախկինում, նո համենայն դեպս շատ ոչ վաղ անցյալում, նաև հիմա կարծեմ նույն շրջանառություններն են եւ իրենք եթե ձեզ հետարկում ասկի դրամարկային մեքենաների կտրոններ տրամադրելու առաջամարտիկներից մեկն է։ Ասենք առաջ Արցախի Հանրապետության Պաշտպանության Կազմկոմիտեն կոչ է անում Հայաստանին ճանաչել Արցախի անկախությունն ու դիմել միջազգային դատարան։ Կազմկոմիտեի անդամ Արամ Սարգսյանի կարծիքով միայն Արցախի անվտանգության երաշխավոր լինելը բավարար չէ։ Իրենց առաջարկներով փաստաթուղթ են պատրաստում խորհրդարան ու ԵԱՀԿ Մինսկի խումբ ուղարկելու համար։ Ինչու է զարմանում Նիկոլ Փաշինյանը, երբ Ալիևը իր հետ հանդիպման ընթացքում քննարկացի, ճիշտ հակառակն է հետո ասում։ Ախր նա միշտ է այդպես արել։ Կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը իր անփորձությունից է, որ հիմա հանգարց շփոթված ասում է, բա մենք իր հետ 3 ժամ խոսել ենք, ինքը վեր եկացել լրիվ ուրիշ բաներ է ասում։ Այդ պետք է իմանալ Թուրքին։ Բանակցություններ վարելիս ամեն բառն է կարևոր, դրանց պետք է տիրապետել։ Ես բոլոր բաները բանակցությունները պետք է իմանան, բարերը պետք է իմանան, ամեն բարը։ Արցախի հարցով Հայաստան-Ադրբեջան քաղաքական բանակցությունները փակուղում են։ Ի պաշտպանություն Արցախի Հանրապետության Կազմկոմիտեում կարծում են, հաջողության հասնելու համար օրակարգը պետք է փոխել։ Մենք գտնում ենք, որ կարելի է տեղափոխվել արդեն իրավական դաշտ, որը հայկական կողմը բացարձակ չի օգտագործել իր բանակցային գործընթացում, և իրավական փաստարկներով ներկայացնել վերջապես հիմնահարցի էությունը։ Իսկ էությունը հետևյալն է. Արցախը արցախցիների տարածքն էր, երբ դեռ Ադրբեջան պետություն գոյություն չուներ։ Ակադեմիկոս Լենսեր Աղալովյանը գնում է հեռավոր 1918 թվականը, հիշեցնում Արցախի 5 մելիքությունները, որոնք հետո մաս-մաս արվեցին։ Հայաստանը պետք է մինչև 1921 թվականի Արցախի տարածքային ամբողջականության մասին խոսի փաստերով։ Այդ մասին առայսօր մեր դիվանագիտությունը լռում է, դա ես համարում եմ հանցագործություն, բոլոր առումներով Արցախը անկախացել է Ադրբեջանից և դա մենք պետք է անընդհատ բոլոր բանակցություններում ասենք։ Ադրբեջանը երբեք իրավաբանական հիմք չի կարող ներկայացնել, թե Արցախը իր տարածքն է եղել։ Սրանից պետք է օգտվել ու միջազգային հանրությանը իրավաբանորեն ապացուցել, որ Արցախը ազատագրված տարածք է։ Դրա հետ մեկտեղ առաջարկել, որպեսզի իրոք փորձ արվի, եթե նրանք համաձայն են, միջազգային դատարանում լուծել այս հարցը։ Ի պաշտպանություն Արցախի Հանրապետության Կազմկոմիտեն կքննարկի առաջարկները, կդարձնի դրանք օրակարգ և ազգային ժողովին կառաջարկի լսումներ կազմակերպել դրանց վերաբերյալ։ Թերեզա Գադաևչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Հանրային ռադիոյի աշխատակիցները այսօր շոկի մեջ էին իրենց նոր տնօրենի անունը լսելուց հետո։ Նոր գործադիր տնօրեն է դարձել լրատվական ռադիոյի հիմնադիր Գարեգին Խումարյանը։ Որոշումն ընդունել է հեռուստարադիո ընկերության խորհուրդը։ Ռադիոյի աշխատակիցները, սակայն, համաձայն չեն այս ընտրությանն ու պահանջում են իրենց դրսից տնօրեն չբերել։ Նրանք այդ արարություն են տարածել, նշելով, որ կոլեկտիվի դիրքորոշումը հստակ է և անզիջում։ Տնօրենի ընտրության ոչ ցանկալի երկի պարագայում պատրաստ են կոշտ քայլերի։ Հրապարակ օրաթերթի տեղեկություններով մրցույթն անցկացվել է կոպիտ խախտումներով։ Հանրային հեռուստատեսության և ռադիոյի խորհուրդը, որն անցկացնում է մրցույթը, ճնշում է կործադրել հանձնաժողովականների վրա և իր թեկնածուն է առաջադրել, որն էլ հայտնի ռադիոլրագրող Կորյուն Խումարյանի որդի Գարեգին Խումարյանն է։ Հանրային հեռուստարադիո խորհուրդը ճնշումների մասին լուրերը հերքում եմ։ Ես հերքում եմ, ինձ բան չկա։ Հարցրեք Ստեփան Զաքարյանին, ինչի՞ ինձ հարցնում։ Ես մինչև Շիրինյանի գալն եմ մի օր առաջ ինքնաբացարք այդ արել, պատճառը այն էր, որ ասում էին ընտրությունը կանխորոշված է, որտեղ իմ ընկերներն են ու ինձ են ընտրելու։ Շատ այսպես ազնիվ ընտրություն է դեղի ունեցել, ընտրվել է, ցանկացած մեկը կարող էր ընտրվել։ Կոռուպցիոն սկանդալի մեջ հայտնված Գյումրու թիվ 37 ավագ դպրոցի տնօրենը աշխատանքից ազատման դիմում է ներկայացրել։ Աստղիկ Ավետիսյանի որոշումը դպրոցում բոյկոտի պատճառ է դարձել, աշակերտները դեմ են նրա հրաժարականին։
Հիշեցնեմ, հոկտեմբերին դպրոցի համակարգչային օպերատորը ոստիկանություն էր դիմել, ասել, որ աշխատանքը պահելու համար տնօրենի պահանջով 2018-ի հունվարից մարտ ամիսների Աստղիկ Ավետիսյանին է տվել աշխատավարձի կեսը, իսկ դրանից առաջ նաև իրեն հատկացված, բայց չպարապած դասաժամի գումարն ու արձակուրդայինը կաշառք վերցնելու ու փաստաթղթեր կեղծելու համար հարուցված է քրեական գործ։ Դեպքի մասին պարզաբանումներ են տվել Շիրակի մարզպետարանից։ Ես իրենց հասած տեղեկությունների դրոցի տնօրենը ազատման դիմում ներկայացրել, արի թե հանդիսացի չգիտեմ որոշ երևի աշակերտների մոտ դժգոհություն արտահայտելու, որ մենք ուզում ենք մեր տնօրենը վերադառնա եւ այլն, բայց փաստացի այս պայթյությամբ չունեն կապ հաստատած թե տնօրենի հետ, թե մյուսների հետ, որ հասկանան ինչն է պատճառը։ Մենք եւս չունենք հիմքեր ենթադրություններ անելու, պարզապես տեղյակ ենք, որ ներկայացվել է ազատման դիմում, քանի որ 37-ավակ դրոցը գնում է Կրթության նախարարության ենթակայության տակ, դիմումը անմիջապես պետք է արվել նախարարություն։ Բայց կարող եմ նաև տեղյակ պահել, որ դիմումը մինչ այս պահը մագագրված չի, այսինքն ազատման հրաման տրված չի։ Եվ վերթողարկման վերջում իմանալու համար ինչ եղանակ կլինի վաղը, այս պահին առաջարկում եմ լսել Լիլիթ Խալաթյանին։ Լիլիթ, խնդրեմ։ Բարի երեկո։ Վաղը Հանրապետությունում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, լեռներում ձյուն կգա, նախալեռներում ցած ձյուն եւ անձրև։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճան։ Շիրակում վաղը սպասվում է ձյուն, գիշերը կլինի 6 աստիճան ցուրտ, ցերեկը 8 աստիճան տաքություն։ Լոռիում եւ Տավուշում այս գիշեր անձրև կգա, ցերեկային ժամերին սպասվում է փոփոխական անապատմություն։ Ժամանակ առ ժամանակ արև կլինի։ Արագածոտնում, Կոտայքում եւ Գեղարքունիքում տեղումները կշարունակվեն, սպասվում է 8-ից 13 աստիճան տաքություն։ Անպամածություն կլինի նաև Արմավիրում եւ Արարատում, սպասվում է անձրև եւ 14 աստիճան տաքություն։ Վայոց Ձորում եւ Սյունիքում ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 աստիճան, հիմնականում տեղումներ կլինեն անձրևի տեսքով։ Ցերեկային ժամերին արև կլինի։ Տեղափոխվենք Արցախ, այս գիշեր սպասվում է անձրև, վաղը ցերեկը ջերմաստիճանը կտրուկ կբարձրանա մինչեւ 18 աստիճան։ Իսկ մայրաքաղաքում վաղը անձրևը կարճատև կլինի, տեղ-տեղ հնարավոր է նաև ամպրոպ։ Այս գիշեր տաք կլինի 5, վաղը 13 աստիճան։ Ապրիլի 4-ին սպասվող եղանակն այսպիսին է առայժմ։ Շնորհակալություն Լիլիթ, դուք դիտում եք Հալյուրի ամփոփիչ թողարկումը, ռոպեներ անց երեկո ֆուտբոլային է լինելու 5-րդի եթերում, կարող եք դիտել Էմպոլի-Նապոլի խաղը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։